Բարեկամներ, ողջույն Արցախ հեռուստանախագիծն է Արցախի հանրայինի ուղիղ եթերում շարունակում իր աշխատանքը, տաղավարում ձեզ համար աշխատում են Աշոտ Նուգայանեն։ Եվ մենք սիրով ներկայացնում ենք մեր հաջորդ հյուրին՝ Արցախի հանրապետության ռազմահերնասիրության, երիտասարդության, սպորտի և զբոսաշրջության նախարարության աշխատակազմի սպորտի վարչության պետի պաշտոնակատար Դանիել Մկրտչյանին։ Բարի երեկո ձեզ, պարոն Մկրտչյան։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Եվ պետք է խոստովանենք, որ պարոն Մկրտչյան, չնայած համավարակին, մարզական կյանքը մեր երկրում կարդվածահար չեղավ, նույնիսկ այս շաբաթվա ընթացքում մի քանի միջոցառումներ սպորտային, այո։ Չեմ համաձայնվի այն մտքի հետ, որ կարդվածահար չեղել, սկսված մարտ ամսից մեր սահմանափակումները պայմանավորված նոր կորոնավիրուսային համավարակի տարածվածությամբ, ինչպես ամբողջ հանրապետությունում, նույնպես սպորտի ոլորտը կատվածահար է եղել և առաջնորդվել ենք պարետի որոշումներով։ Պատկերացնում եմ ինչքան պիտի լիներ աշխույժ, որ մեզ աշխուժեր, այո, շաբաթը աշխուժերը։ Այո, այո, մի շարք միջոցառումներ, առաջնություններ, միջազգային, աշխարհի առաջնություն, Եվրոպայի առաջնություն, մեր ներքին առաջնություններ, Հայաստանի Հանրապետության առաջնություններ ստիպված էին կամ չեղարկել, կամ հետաձգել։ Դրա համար մենք առաջնորդվել ենք պարետի որոշումներով, սահմանափակումներով, մարզումները իրականացվել են այդ պարետի որոշումների հիման վրա և աստիճանաբար ըստ մեղմացման, սահմանափակումների մեղմացման մենք էլ ակտիվացրել ենք մարզումները։ Եվ ուզում ենք իհարկե պարոն Մկրտչյան ձեզ հետ այսօր մի քիչ խոսել, ավելի շատ խոսել սպորտի մասին և հասկանալ, թե մեր հասարակությունում սպորտային կարողջությունը որքանով է անհրաժեշտ։ Նաև պատանիների, երիտասարդների շրջանում։ Կոնկրետ Արցախի հանրապետությունում գործում է բոլոր Ստեփանակերտ քաղաքում և բոլոր շրջենտրոններում գործում է մանկապահական մարզադպրոցներ, որոնք իրենց կողմից կատարում են ընդհանուր սպորտաձևերը և առողջ ապրելակերպի քարոզ իրականացնում են այդ մանկապատական մարզադպրոցների միջոցով։ Եվ մենք որպես լիազոր մարմին վերահսկողություն ենք իրականացնում այդ դպրոցների վրա։ Ինչ վերաբերվում է ընդհանուր սպորտի զարգացվածության, առողջ ապրելակերպի զարգացման, կարող եմ նաև թարմ տվյալներ նշել, օրինակ անզենաշտով երևում է մեր Ստեփանակերտի մարզադաշտի ծանրաբեռնվածության բարձրացում, բարձր մակարդակը կապված այս կորոնավիրուսային համավարակի տարածվածությամբ հետ։ Եվ մեր նպատակն է նաև հետագայում վարակի թուլացման հետ այդ տեմպերը պահպանել։ Արդեն փաստ է, որ օրվա կտրվածքով մինչև 1500 այցելու է լինում մարզադաշտ, ու ոչ միայն, շատ ակտիվ է նաև սիրողական հեծանվային արշավները, սպորտը, դա շատ է կապված է ընդհանուր համավարակի հետ, և մեր նպատակն է նաև համավարակից հետո պահպանել այդ տեմպերը, օգտագործել այս Դե որ ասում եմ աշխուժություն կա։ Աշխուժություն, հա, այդ առումով կա։ Այսինքն, եթե համեմատենք մյուս ոլորտների հետ, այո, օրինակ մշակութային, այսինքն կապված համավարակից մարդիկ պետք է ավելի ակտիվ զբաղվեն սպորտով, առողջ ապրելակերպով և մեր մարզադաշտը օրինակի համար փայլուն օրինակ է, որ անզենաշկով երևում է, որ ծանրաբեռված է առավոտյան ժամերին և երեկոյան ժամերին։ Գարնաններ, եթե չեմ սխալվում, մենք նույնիսկ մեր նախագծի շրջանակներում անդրադարձանք այդ փաստին, որ ստեփանակերտցիների շատ մեծ քանակ ենք տեսնում վաղ առավոտյան մարզադաշտում և շատ լավ կլինի, որ այդ տենդենսը շարունակական լինի ու ոչ միայն Ստեփանակերտում, սպորտի մասսայականացումը նաև շրջաններում, այս շրջաններում ես քիչ առաջ նշեցի, որ բոլոր շրջաններում, շրջենտրոններում մենք ունենք մանկապատանական մարզադպրոցներ, որոնք համակարգում են ոչ միայն շրջենտրոնի, այլ համայնքների, այն համայնքներում, որտեղ ունենք մարզական խմբեր, ու այդ թիվը բավական է, գրեթե բոլոր մեծ համայնքներում մենք ունենք տարբեր մարզաձևերից խմբեր, և ամեն տարի այդ խմբերի քանակը ու մարզաձևերի աշխարհագրությունը ընդլայնվում է։ Եվ նախարարն էլ, կարծեմ, մի քանի ամիս շարունակ հանդիպեց ֆեդերացիաների նախագահների հետ
Այո, այս համավարակի հետ կապված այդ գրաֆիկը մենք օգտագործեցինք, թեկուզ այդ հանդիպումների մարդկանց գուցադրեցինք ընդհանուր սպորտի ոլորտում առկա խնդիրները, անելիքները, նախարարի մակարդակով եղավ հանդիպումներ, անձամբ նախարարը հանդիպել է եւ ծանոթացել մարդկանց խնդիրներին, սպասելիքներին, ակնկալիքներին, իրանց նաեւ իրանց ծրագրերին, մարզական կառույցներին, ֆեդերացիաների հետ ինչ ծրագրեր ծրագրեր են իրանք իրականացնում եւ առաջիկայում նախատեսում հա։ Շատ լավ, պարոն Մկրտչյան, հիմա գնեմ կարճատև երաժշտական ընդմիջում մեր եթերում, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք։ Խնդրեմ, տեսահոլովակ մեր եթերում։ Սերիլի ուրսադիտողներ, հիշեցնենք, որ տաղավարում հյուրընկալել ենք Արցախի Հանրապետության ռազմահերնասիրության, երիտասարդության, սպորտի և զբոսաշրջության նախարարության աշխատակազմի սպորտի վարչության պետի պաշտոնակատար Դանիել Մկրտչյանին։ Եվ պարոն Մկրտչյան, իհարկե նորաստեղծ նախարարություն, նորաստեղծ վարչություն, իսկ ինչ նորությունների սպասեն։ Նորաստեղծ վարչություն արդեն այս նախարարության։ Այո։ Այո։ Եվ հետաքրքիր է նաև, թե ինչ նորությունների սպասեն ավելի ճիշտ մեր մարզասերները։ Նորությունները ես կարող եմ ընդգծել, որ կապված է լինելու ընդհանուր մեծ ծավալի մարզական ենթակառուցվածքների շնարական եւ վերանորոգման աշխատանքների հետ։ Առաջկա տարիների ընթացքում մենք ունենանք բավականին լավ պայմաններ, կապված կունենանք նոր մարմնամարզության արդիճապանիշներին համապատասխանող մարզադահլիճ, կենտրոնական Ստեփան կենտրոնական մարզադաշտը կհամապատասխանեցվի եվրոպական ստանդարտներին, ներկա փուլում արդեն իսկ սկսված է մի քանի մարզադահլիճների, ծանրամարտի, ամբշամարտի տարբեր մարզադահլիճների վերանորոգում, շինարարական աշխատանքներ են ընթանում։ Այս տարվա կտրվածքով ուրախությամբ կարող եմ նշել, որ ի համեմատ նախորդ տարվա մեր մանկապատանեկան մարզադպրոցների համար արդեն իսկ ձեռք են բերվել, կոնկրետ թիվ չեմ նշի, բայց մի 5 անգամ ավելի շատ մարզագույք քան նախորդ տարվա։ Դրանով իսկ մենք միանգամից կլուծենք մի շարք հարցեր, մի շարք պրոբլեմներ լուծում կստանան կապված մարզագույքի, առանձին մարզաձևերի հետ կապված, միշտ ունենում ենք որոշակի խնդիրներ, բայց այս անգամ, այս տարի մոտավորապես 4-5 անգամ ավելի է դերազանցելու ծավալը, ու առաջկա մեր երկու շաբաթվա ընթացքում այդ գույքը արդեն կլինի մարզադպրոցներում, Ստեփանակեր քաղաքի եւ բոլոր շրջաններում։ Ուրախալի լուր էր։ Շատ լավ։ Մասասերների համար։ Սա առաջիկա ծրագրերի եւ վերաբերյալ, բայց ուզում եմ, որ հիմա այսօր մենք փորձենք մի քիչ ամփոփել, անցած շաբաթը սպորտի ոլորտում, որովհետեւ անցած շաբաթը նույնպես շատ ակտիվ շաբաթ էր, տարաբնույթ միջոցառումներ կազմակերպեցին։ Ֆիզկուլտուրնիկի օրը նշեցիք։ Արդեն սկսած 2011 թվականից ամեն տարի սեպտեմբերի 7-ը նշվում է որպես ֆիզկուլտուրնիկի օր, այս տարի հոբելյանական 10-րդ տարին էր, եւ մենք որոշել ենք, որ ավելի մեծ մասշտաբների հասնող միջոցառում պետք է տեղի ունենա, բայց նորից ու նորից այս համավարակի հետ պայմանավորված առաջնորդվել ենք Պարետի կողմից համանված նորմերով, ապահովելով անվտանգության, սանիտարի հիգիենի բոլոր նորմերը, եւ դրա համար մինիմալ չափերի հասնող, բայց մյուս տարիներին չզիջող միջոցառումը ստացվեց։ Անցել կացրել տարբեր միջոցառումներ, մինի ֆուտբոլ, սեղանի թենիս, նարդի շախմատի հուշամրցաշարեր, նաև 17-ին մենք կազմակերպել ենք հեծանվավազք, եւ երեկոյան Մարտեն Ստեփանգերտի մարզակենտրոնական մարզադաշտում տեղի ունեցավ եւ թեթեվ ատլետիկայի մրցումներ, որպես ֆիզկուլտուրնիկի օրվա նվիրված տեղի ունեցավ մեր նախարար Սամվել Շահարամանյանի կողմից կատարվեց պարգևատրման արողություն մեր մարզի վեցերաներին երկարամյա բեղումնավոր աշխատանքի համար, թվով 14 հոգու, ինչպես նաև Հանրապետության նախագահի կողմից 4 հոգի արժանացան մարզական բարձր պարգևների։
Այ ընդհանուր առմամբ կարելի ասել, որ հաշվի առնելով այս համավարակը, միջոցառումը կարելի ասել համարված կայացած է, համարում ենք համարի կայացած, այո։ Շատ լավ, նման ակտիվ շապատներ ենք մաղթում։ Բացի դրանից կարամ նշեմ, որ այդ մարզագույքերի հետ կապված նաև միջև այս գալիք ամսում նոր խմբականակ նորից ձեռք են բերվելու և նորից տրամադրվելու, այս համավարակի հետ կապված որոշակի փոփոխությունները կապված են հենց դրա հետ, այսինքն եթե չեն կարողանում լիարժեք մարզումներ, գործողումներ կազմակերպել, դրա հետ պայմանորված կազմակերպել գույքի ձերբերում, որը շատ կարևոր է, նաև անցենք կասնում սեմինար պարամունքներ, գործողումներ, ուսումնամարզական հավաքներ, առանձին անհատական ֆիզիկական պատրաստության ուղված մարզումներ, որոնք միջև այս իրավիճակը անցնելը մեր մարզիկները հնարավորություն ունենան իրանց մարզավիճակը բավականին բարձր մակարդակի պահելու համար։ Շնորհակալություն ձեզ, պարոն Մկրտչյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու և այս զրույցի համար։ Քիչ հետո մենք անդրադառնալու ենք, նաև քիչ առաջ նշեցիք, որ շախմատի հուշամրցաշարը կազմում, այո։ Քիչ հետո մենք կանդրադառնանք հուշամրցաշարի անցկացման կարգին։ Մենք ձեզ հաջողություններ ենք մաղթում բոլոր նախաձեռնություններում և շատ ակտիվ, ինչպես գայանը նշեց, սպորտային շաբաթներ ենք մենք ձեզ մաղթում, որ ամեն շաբաթ մենք առիթ ունենանք խոսել սպորտի մասին։ Շնորհակալություն, ձեզ էլ ենք կոչանում զբաղվել սպորտով, առողջ ապրելակերպով։ Շնորհակալություն, բարեկամներ, հիշեցնենք, որ մեր զրուցակիցներ Արցախի Հանրապետության ռազմահերենասիրության, երիտասարդության, սպորտի և զբոսաշրջության նախարարության աշխատակազմի սպորտի վարչության պետ Դանիել Մկրտչյանը։ Թեմայի շարունակությունը կարող եք դիտել երաժշտական ընդմիջումից հետո, մնացեք մեզ հետ։